Մենք իրանց բացատրել ենք, որ ժողովուրդ ջան, մենք չունենք տարածքային պահանջ, բայց այդ մարդիկ երրորդ երկրներից եկած փորձագետներ միևնույն է չեն համոզվել։ Հա, ոչ, ես հիմա չեմ ասում, որ ադրբեջանական կողմը ճիշտ է, չէ, ես համաձայն չեմ իրանց այդ փաստարկների հետ, բայց ես ասում եմ, որ իրոք նույնիսկ երրորդ կողմի մարդկանց համար մեր փաստարկները շատ բարդ էին ու համոզիչ չէին, որտեվ մենք ադրբեջանական փաստարկը շատ պարզ է, չէ, ասենք դեռ սահմանադրության մեջ սենց բան է գրած, ինքը հղում է անում այս օրենքին, այս օրենքի մեջ սենց բան է գրած։ Մեր փաստարկները, ասենք, սենց ինչ-որ երկար բարակ մենք բացատրում ենք, որ գիտեք, այդ սահմանադրության այս դրույթը ուղղակիորեն չի աշխատում, այս մեկը ուղղակի է աշխատում, հա, որ եթե ասենք սահմանադրության մեջ ուղղակիորեն գրված է, ուրեմն ինքը համակարգի մաս է մեր իրավական, եթե ուղղակիորեն գրված չի, ուրեմն ինքը զուտ ուղղակի պատմական բան է, չէ՞։